Նոր Նորքի թաղապետարանում տեղի ունեցած հայտնի ծեծկռտուքին անդրադարձավ քաղաքապետը գործակարգավարական նիստում։ Բռունցքներով ֆիզիկական բռնություն գործադրելով հարցերը չպետք է լուծել։ Ամեն օր ինչ որ մեկը ինձ վիրավորում է։ Ինձ, բոլորիս, ամեն մեկիս անհատապես ինչ որ մեկը վիրավորում է։ Թևերներս չենք քշտում գնում իրանց ծեծելու։ Դա մեր վարքականոնը չի, դա չի կարող լինել մեր վարքականոն։ Նոր Նորք վարչական շրջանի ղեկավարն այստեղ չլռեց, արձագանքելով քաղաքապետին, հայտնեց, թե իրեն սադրել են, ներողամտություն էլ հայցեց։ Այո, տեսարանը ոչ հաճելիներից էր եւ կարծում եմ, որպես վարչական շրջանի ղեկավար չպետք է տրվեի սադրանքին, պետք է առավելագույնս պահպանեի զսպվածություն։ Ցավում եմ տեղի ունեցածի համար եւ ձեզանից, պարոն քաղաքապետ, եւ մեր հանրությունից եւս մեկ անգամ հայցում եմ ներողամտություն։ Քրեական գործը արդեն իր ընթացքով կգնա եւ դատարանը կորոշի, ով է ճիշտ եւ ով սխալ։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարն էր արձագանքել Նոր Նորքի թաղապետարանում տեղի ունեցած միջադեպին, հայտնելով, թե եթե քաղաքապետը աշխատանքից ազատի Նոր Նորքի թաղապետին, ապա Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչները վայր կդնեն իրենց բոլոր լիազորությունները։ Ավինյանին Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարի այդ հայտարարությունը դուր չէր եկել։ Ձեր հայտարարությունը սխալ հայտարարություն էր, որովհետև Երևանի քաղաքապետը ամենայն հարգանքով հարգելիներս չի կարող զուտ միայն կուսակցական տրամաբանությունից ելնի կամ գործընկերային կամ մեկին սիրում ա կամ մեկին չի սիրում։ Նոր Նորքի թաղապետն ի դեպ այդ միջադեպից հետո լրագրողների հետ զրույցում չէր էլ զղջացել արարքի համար։ Ավելին հայտնել էր, թե ինչ արել է, լավ է արել։ Ես ինձ պահել եմ այնպես, ոնց որ կպահեր յուրաքանչյուր նորմալ հայ մարդ։ Այդ միջադեպից հետո իրավաբանական եւ փաստաբանական համայնքները կոշտ արձագանքեցին թաղապետի արարքին։ Քննադատելով պետական իրավապահ մարմիններին, ակնկալում էին, որ թաղապետը պետք է պատշաճ պատասխանատվություն կրի, ընդհուպ պաշտոնից ազատում իր արարքի համար։ Քննչական կոմիտեում երկու քրեական գործ է հարուցվել, մեկը խուլիգանության հոդվածով Չախոյանի եւ Մանուկյանի նկատմամբ, մյուսը ֆիզիկական ներգործության հոդվածով տեղի ունեցած ծեծի հետ կապված։ Մի հրեկ։ Մեղադրանքի առաջադրվել նաև թաղապետին։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։